ամենօր 1 հատ iPhone 12 Pro Vivaro-ից ամենաբարձր գործակցով հաղթած սպորտացուն։ Vivaro Եկել ես ավտո բռնես, ավտո բռնես, չի բռնվի դրանով։ Մի վարկան է, ըգուշ չնգնես։ Հան, դու կտ բրնի։ Կը բրնվի։ Բալիս ես, երկաղ լույսնա, չէ ձերը։ Բալիս, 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 չէ, չէ, ոնց որտա։ Գիշերն է ես եղե։ Ես տոլբեն ույա տարը, ես գիշերն է եղե։
Ողջույն, ողջույն. Չէ, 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 տալ են հիվանդանոց. Բաննա, չէ, երկաղ լույս. Երկաղ լույս. Որ մասնաճյուղը? Էսա. Հա, գիտեմ այդ երկաղ լույսն է։ Սպեցիալական ծառայություն։ Սաղկիշեր աշխատել եք, էլի։ Բայց տես էլեկտրասյունը ուրա տարը հասցրել։ Շատ արագ է եղել հիմա։ Համի պետք է բերեն թազա։ Դե հա, ստոլ բան պետք է բերեն։ Էլեկտրասյուն թա, այստեղից է, չէ, այստեղինն է։ Հա։ Օ, հեսա պոկել է քոքից։ Ես սրանք էլ ա կոտրել։ Կոտրել ա, բայց։ Ես սաղ բետոնները կոտրել ա, յոր։ Ես բետոններն էլ ա կոտրել հարվածից։ Ես բետոններն էլ ա կոտրել։ Հա, ստոլբը նայուր ա ասել։ Ձերն ա, չէ։ Ես հեն եմ վերև դու տանեմ կատը։ Ոչ, ոչ, չէ, մենակ տանեմ այս։ Դու լավ ես ախպե։ Այդի ժամանակավորապես կապեն, չէ որ։ Հանդեն մանդեն ստեղ։ Շատ արագ է եղել է։ Այո, շատ։ Այսօր կոմունիստների վախտա բիտոնն է։ Եթե կոմունիստների վախտա բիտոնն է կոտրում, արդեն պատկերացրու արագությունը։